Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 72 Զանգվածի չափման միավորը նաև տոննան 1 տոննան 1000 կիլոգրամ է 1000 կիլոգրամը 1 տոննա է 1000 կիլոգրամը հավասար է 1 տոննային եթե ասում են որ ավտոմեքենան բարձել են 4 տոննա ծմերուկ նշանակում է որ բարձել են 4000 կիլոգրամ եթե ասում են որ փղի զանգվածը 2 տոննա 300 կիլոգրամ է Նշանակում է, որ այդ փղի զանգվածը 2300 կիլոգրամ է։ Հաճախ 500 կիլոգրամն անվանում են նաև կես տոննա։ Կարո՞ղ ես ասել թե ինչու։ Որովհետև 500-ը 1000-ի կեսն է։ Վարժություն 426։ Արտահայտիր նշված միավորով։ 6 կիլոգրամը հավասար է Արտահայտելու համար պետք է կատարենք բազմապատկման գործողություն։ Մենք գիտենք, որ 1 կիլոգրամը 1000 գրամ է։ Հետևաբար կկատարենք 6 անգամ 1000։ 7 կիլոգրամ 200 գրամա։ Պետք է դարձյալ վերածենք գրամներին։ 7 կիլոգրամը գրամների վերածելու համար կկատարենք 7 անգամ 1000 գործողությունը։ Կստանանք 7000 а па դրան կգումարենք մեր ունեցած 200-ը 7 կիլոգրամ 200 գրամը հավասար է 7200 գրամ 12 տոննան պետք է վերածենք կիլոգրամների 12 անգամ 10 1000 = 12000 կիլոգրամ 3 կիլոգրամը պետք է վերածել գրամների 3 անգամ 1000 3000 գրամ 8 կիլոգրամ 500 գրամ նախ կկատարենք 8 անգամ 1000 կստանանք 8000 Դրանք գումարենք 500-ը։ Եվ կստանանք 8 կիլոգրամ 500 գրամը հավասար է 8500 գրամ։ 24 տոննան կիլոգրամների վերածելու համար դարձյալ կկատարենք 24 անգամ 1000 գործողությունը, եւ կստանանք 24000 կիլոգրամ։ Բաժություն 427։ Արտահայտիր նշված միավորով։ 50 մմ-ը mm հավասար է 5 սանտիմետր։ 60 սանտիմետրը հավասար է 6 դեցիմետր։ Այս դեպքում կատարում ենք բաժանման գործողություն, որովհետև փոքր միավորից ստանալու ենք մեծը։ 50-ը կբաժանենք 10-ի կստանանք 5, ապա 60-ը կբաժանենք 10-ի կստանանք 6։ 400 սանտիմետրից մետր ստանալու համար 400-ը կբաժանենք 100-ի, որովհետև գիտենք, որ 1 մետրը 100 սանտիմետր է։ 500 մետրից կիլոմետր ստանալու համար 5000 մետրից կիլոմետր ստանալու համար 5000-ը կբաժանենք 1000-ի, որովհետև 1 կիլոմետրը 1000 մետր է։ 70 մմ-ից սանտիմետր ստանալու համար 70-ը կբաժանենք 10-ի, որովհետև 1 սանտիմետրը 10 մմ է։ 40 սանտիմետրից դեցիմետր ստանալու համար 40-ը կբաժանենք 10-ի, որովհետև 1 դեցիմետրը 60 սանտիմետր է։ 600 սանտիմետրից մետր ստանալու համար 600-ը կբաժանենք 100-ի, որովհետև գիտենք, որ 1 մետրը 100 սանտիմետր է։ 8000 մետրից կիլոմետր ստանալու համար 8000-ը կբաժանենք 1000-ի, որովհետև գիտենք, որ 1 կիլոմետրը 1000 մետր է։ Այսպեսով կստանանք. 50 մմ-ը mm հավասար է 5 սանտիմետր, 60 սանտիմետրը հավասար է 6 դեցիմետր։ 400 սանտիմետրը հավասար է 4 մետր, 5000 մետրը հավասար է 5 կիլոմետր, 70 մմ-ը mm հավասար է 7 սանտիմետր, 40 սանտիմետրը հավասար է 4 դեցիմետր, 600 սանտիմետրը հավասար է 6 մետր, 8000 մետրը հավասար է 8 կիլոմետր։ Անին նույնպես ներկայացնում է մեզ ճափման միավորները փոփոխելու կարգը ըստ բաժանման գործողության Ա ունենք նաև աղյուսակ, որը ցանկալի է որ անգիր իմանանք նույնիսկ պարտադիրը 1 դեցիմետրը հավասար է 10 մմ mm, 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետր 1 դեցիմետրը հավասար է 100 մմ mm, 1 մետրը հավասար է 10 դեցիմետր 1 մետրը հավասար է 100 սանտիմետր mm, 1 մետրը -հավասար, mm, -հավասար, mm, հավասար է 1000 մմ mm, 1 կիլոմետրը հավասար է 1000 մետր mm, 1 կիլոմետրը հավասար է 10 1000 դեցիմետր 10 մմ-ը հավասար է 1 սանտիմետր 10 սանտիմետրը հավասար է 1 դեցիմետր 100 մմ-ը հավասար է 1 դեցիմետր 10 դեցիմետրը հավասար է 1 մետր 100 սանտիմետրը հավասար է 1 մետր 1000 մմ-ը հավասար է 1 մետր 1000 մետրը հավասար է 1 կիլոմետր 10000 դեցիմետրը հավասար է 1 կիլոմետր Բարություն 428։ Այգը որքան շաքարավազ պետք է ավելացնի յուրաքանչյուր ամանի մեջ նրա պարունակությունը 1 կիլոգրամ դարձնելու համար։ Մենք գիտենք 1000 գրամը 1 կիլոգրամ է։ Խնդիրը լուծելու համար պետք է 1000-ից հանենք նշված գրամները։ 1000-ից հանած 300։ Աрачиն ամանի մեջ պետք է ավելացնի 700 գրամ։ 1000-ից հանած 500 Երկրորդ աղանի մեջ պետք է ավելացնի 500 գրամ։ 1000-ից 850։ Երրորդ աղանի մեջ պետք է ավելացնի 150 գրամ։ Եվ 1000-ից 550, 4-րդ աղանի մեջ պետք է ավելացնի 450 գրամ։ Վարժություն 429։ 1 կիլոգրամ մրգային աղցան պատրաստելու համար օգտագործվել է 240 գրամ խնձոր, 360 գրամ տանձ եւ դեղձ։ Որքան دەգծ է օգտագործվել։ Դրա համար նախ կգումարենք խնձորի եւ տանձի քանակը։ 245 գ + 360 կստանանք 500, 245 գ + 360 կստանանք 600, ապա 1 կիլոգրամը կվերածենք գրամների։ 1 կիլոգրամը հավասար է 1000 գ, 1000-ից կհանենք 600 եւ կիմանանք, թե որքան دەգծ է օգտագործվել։ 1 կիլոգրամ աղցանը ծառնակում է 470 գ կաղամ։ 260 գրամ գազար, 50 գրամ կանաչի եւ բազուկ։ Որքան բազուկ կա այդ աղցանի մեջ։ Դարցյալ իրար կգումարենք 470-ը, 260-ը եւ 50-ը։ Ապաստացված պատասխանը կհանենք 1000-ից։